Հիմա ես հարց տամ ընդհանուր։ Մեր իրականության մեջ սերն ա շատ թե ատելությունը։ Քրիստոսն ասեց՝ սիրեք իրար։ Բա մենք պիտի խնդրենք Աստծուց, որ այդ սերը շնորհի մեզ եւ փորձենք սիրել իրար։ Մի մարդ Սուրբ Հորը վանականին հարցնում է, ասում է. «Սուրբ Հայր, ես չեմ կարողանում, ես մենակ կարող եմ սիրել այն մարդկանց, որոնք ինձ են սիրում։ Որոնք ինձ չեն սիրում, ես իրանց չեմ կարողանում սիրել»։ Ասում է. «Որդյակ, դա սեր չի, դա փոխադարձություն է։ Ինքը քեզ մի բան, դու իրան մի բան»։ Բա ասում է. «Սերը ո՞րն է»։ Ասում է. «Սերը այն է, երբ որ դու լուսավորվում ես ու փայլում ես, անկախ նրանից քեզ մեկը նայում է, թե չի նայում։ Մեջիցդ լույս է ճառագում։ Դու սկսում ես փայլել առանց որևէ մեկի համար լինելու։ Ուղղակի քո մեջից բխում է այդ լույսը։ Մեկի համար չի։ Քո ներսը այդպիսին է։ Այսինքն լցված ես աստվածային սիրով եւ այդ սերը հորդում է։ Այդ սերը ուղղված չի կոնկրետ մեկին, այլ այդ սերը դու ես։ Ինչպես Ավետարանն ասում, ասում է. «Աստված սեր է»։ Աստծուց սեր է հորդում։ Մենք բոլորս գիտենք, որ Աստծուց սեր է հորդում, որտեւ մենք արժանի չէինք ապրելու։ Ես արժանի չէի ապրելու։ Իմ մեղքերի, իմ սխալների, իմ անօրենությունների համար 100 անգամ պիտի արդեն գոյություն չունենայի, բայց Աստված այնքան է սիրում, որ դեռ թույլ է տալիս ապրենք։ Աստված ուզում է, որ մենք այսպես փոխվենք։ Եթե մենք սենց փոխվենք, հասարակությունը կփոխվի։